Գորիս դեմոկրատիայի սկոլաշի սաջարո լեկցիա մոծովմա էկսպերտմա ույլ դերսկիմ ծայգիտխա։ Լեկցիիս դրոս կանսախիրուելի ձիրիթարի սակիտխեբի է խեբոդա ծարմո մատգեն լոբիթի դեմոկրատիիս, պոլիտի� Գորիս դեմոկրատիայի սկոլաշի մարդով չեխոդրա սաջարո լեկցիաս, ռոմլսաց չյենիս տումարի հագիդան Ուիլ դերգսից արուծղոյբա դա իսա ուբրևս պոլիտիկորի նովացի էպսը դա իմ պրոբլեմ էպսեր ասաց թանամեդրոյում Սակարտոլոստույսած դա իսկ համոցտիլեպա ռատ չեիլեպա մի վիղոտ միզգան ռոգործ պոլիտուկուրի պարտեսը Սամուկալոկը սազգադոյապիս ծարումատ գենլեպմա։ Մե հագիդան չամով էդիս Սակարտոլոշի, մուշավով Նիդերլանդեպիս is facing these days.